Գեղարքունիքի մարզում իրականացվող շաբաթօրյակի շրջանակում Գավառ համայնքի ողջ տարածքում մաքրման աշխատանքներ են կատարվում։ Դրանք վերահսկում է Գավառի համայնքապետարանը։ Այսօրվա շաբաթօրյակին մեզ միացել են բոլոր ուժային կառույցները, հիմնարար ձեռնարկությունները, կրթամշակութային բոլոր կենտրոնները։ Համայնքապետարանը նախօրոք քարտեզագրել էր բոլոր տարածքը և նշանակվել էր պատասխանատուներ, որպեսզի իրականացնել այսօրվա մեր շաբաթօրյակի աշխատանքները։ Աշխատանքներ իրականացնում են համայնքապատկան ուժային կառույցների, հիմնարկ ձեռնարկությունների, պատմամշակութային վայրերի, մայրուղիների բուն տարածքներում և հարակից շրջակայքում։ Օրինակ, համայնքապետարանի աշխատակիցների ուժերով մաքրվեցին ամբողջ Այրիվան կոչվող տարածքի մայրուղու հատվածները։ Աշխատանքներում ներգրավված են պետական, մարզային ու համայնքային կազմակերպությունների, կրթամշակութային հաստատությունների, հիմնարկ ձեռնարկությունների աշխատակիցներ, աշակերտներ։ Բնակչության մասնակցությունը համայնքի մաքրման աշխատանքներին այս անգամ ևս բավարար չէր։ Շաբաթօրյակի ընթացքում կուտակված աղբը տարածքից հեռացնում ու միաժամանակ բարեկարգման աշխատանքներ են իրականացնում Գավառի կոմունալ սպասարկում և բարեկարգում հիմնարկի աշխատակիցներն ու տեխնիկան։ Հիմնարկի աշխատակիցների կողմից մաքրման մեծածավալ աշխատանքներ են կատարվում նաև Նորատուս վարչական շրջանի Ձկան շուկայի տարածքում։ Գավառի համայնքապետարանը ևս մեկ անգամ հորդորում է չաղտոտել մաքրված տարածքները և ակտիվ մասնակցություն ցուցաբերել հետագա շաբաթօրյակներին։ Ալվարդ Մանուկյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։